Հանալավերդյան, ձեր բռնության գործից ինչ նորություն կա խոշտանգման։ Վերջին նորությունները կարծես թե երեկվա ԱԱՀ հաղորդագրությունն էր, որ պաշտպանյալիս նկատմամբ խմբի կազմում խոշտանգում կատարելու համար ոստիկանության կենտրոնականի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի պետը եւ վերջինիս տեղակալը նրանց նկատմամբ հարուցվել ուրեմն հանրային քրեական հետապնդում, ներկայացվել է մեղադրանք եւ որպես խափանմիջոց են տրվել պաշտոնավարման կասեցումը։ Բավարար է սա։ Ամեն ներերություն, հա, ամեն դեպքում դա կարող են դիտարկել որպես դրական տեղաշարժ գործում, քանի որ ինչպես կարելի էր հասկանալ տարածված հաղորդագրության նաև ենթատեքստերից, այս գործընթացը շարունակական է լինելու եւ խմբի կազմում ընդգրկված քաղաքացու նկատմամբ խոշտանգում եւ բռնություն գործադրած բոլոր ոստիկանների առարկներին լիավիս ենք, որ կտրվի իրավական գնահատական։ Ինչ վերաբերում է ին վերաբերյալ տարածված հաղորդագրությունը լիարժեք դարձնում չի արտահայտում ան ներկայացված մեղադրանքի ոչ ծավալը, հիմա միջոցներենք ձեռնարկում այդ մեղադրանքի որոշումը հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին որոշումը ստանալու ուղղությամբ, ստանալուց հետո ավելի բարձր կլինի ձեր հարցերի պատասխանները։ Միպի հետ կապված, այո, մի քանի օր առաջ հանդիպում եղել է, բարձրաձայնել ենք մեզ ուզող բոլոր հարցերը եւ ի պատիվ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի կարող ենք նշել, որ բավականաչափ հետեւողականություն ցուցաբերվել է այդ ուղղությամբ։ Հանրապետության հաղորդակցության մեջ նաեւ անուններ նշված չեն, բայց անհանգստանման առաջին տարին կար այդ անձինք, նույն անձինք են, որոնք նա ձեր նկատմամբ են։ Այո, ինչպես ես նշեցի, այդ նույն անձանց կազմներ, որոնք որ ակտիվ դերակատարություն ունեցել եւ քաղաքացու նկատմամբ կատարված գործողություններում եւ ինքն։